Սա ուրիշ միջավայր է Եվ դասերն են այստեղ արտառոց Ամեն ինչ գլխի վայր է Եվ չունի կյանքը դասամիջոց Եթե դու ուսուցիչ ես Քեզ սպասում են վեճեր ու գոռոց Միայնակ դու շատ քիչ ես Թե չունես մանկավարժական փորձ Ծուրը միշկերա տատակը Քանդվում է հատակը Ատորի սոսինձ է Պապուշ տպել ինձ է Գնում է պահարանը Պատում է զուգարանը Սկսվում է գժանոց Կտրվում է ջուրը Չի մակրվում մուրը Փոքվում է առաստաղը Միշտապում է աղը Եթե դու սխալվել ես Ու արդեն եկել ես Մեր ոսկե դպրոց Մաշս, ասում ինչ կլինի, որ մենք իրար հետ շփվենք մփվենք, հա? Որով? Հա, ինչ մաշս, վատ կլինի, որ կողքդ ուժեղ տղա լինի։ Տղա, որ ամեն պայ ու ամեն հարցի ժամանակ մեջքիդ կանգնած կլինի։ Տղա, որ կյանքում իր կյանքին մենակ չի թողի, ու վերջապես տղա, որ դու իրան ոչ թե բրատ խասես, այլ ընկեր։ Հա? Որ մի հատ հանգստացի։ Հալը տեսքից նայ։ Հալը տեսքից փոսը։ Ստեղ է սա փաստորեն Մաշա։ Ուրա անին։ Անին ուրա։ Մաշս դու իմ ասացի բավ մտածի ես դուսնա։ Հա? Դավա ինչ ես խոսում, չեմ հասկանում։ Ինչ ես քեզ դες բարի աղջկա տեղ դրել։ Ես քո սախսատերը հատար-հատ իմացել եմ։ Ու իմացել եմ, որ այսքան ժամանակ դու ես իմ ու անի հարաբերությունները փչացել ու թույնել։ Դավո, ես Անիից տեղյակ չեմ։ Իսկ անի անաճող նկարներից էլ տեղյակ չես, Լինքին Պարկի դիսկից էլ տեղյակ չես, ու անին որ իբր ընկեր ունի դրանից էլ տեղյակ չես, Մաշա։ Դավո, մի արա ցավացնում ես։ Ցավացնում եմ, էդ ով է ցավացնելուց խոսում։ Մի մարդ որ հորին էլա ցավացնելը։ Չէ ես ունեմ ստացել որ յանի եկրետ ձեզ ասել որ խաբար դամ բայց հենց նայեք լրիվ սարկենեմ կիսապես լուսամուտները։ Ընկեր Եսայան, ես պարզել եմ որ այս ամբողջ ընթացքում իմ ու անի հարաբերությունները Մաշան է թույնել։ Իսկ հիմա անին փախցրել է։ Այսինքն փախցրել է։ Երդվում եմ, ես Անիին չեմ փախցրել։ Էն մյուս ասածներս էլ չես արել, դրանց համար էլ երդվի է։ Ես տենց ստից բաների համար չեմ երդվում։ Իսկ քո ասածներն էլ չեմ արել։ Իսկ Անիին մամայիս արև ես չեմ փախցրել։ Ինձ մեսիջ եկավ Անիից։ Ինձ էլ եկավ։ Ինձ էլ մեսիջ եկավ, ոնց որ բոլորիս նույն վիդեոն է։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Էդ ձեր դասարանցի է, ընկերուհի է, քուր է, հարևանուհի է, թե սիրած աղջիկա ինչ է։ Էդ սաղիդ իրար հետ կապող օղակը իմ մոտ կապած է։ Հայ։ Ու եթե չէ ուզում ես մի մատ երեխուց, մի մատը մնա։ Ասում եք էդ ձեր Թովմասյան Ռոբին Գուդին, թող արագի մեջ ոսկիները բերի ու դա աղքատեր։ Թե չէ հարուստներից սաղ ոսկիները խլել է, պահել է իրան ու հեքիաթի հերն անիծել է։ Արոմիկ, Անին ինձ SMS է գրել։ Այդ SMS-ը բոլորին է ուղարկվել, Մաքս։ Ուղղակի քանի որ քո հեռախոսը սմարթֆոն չէ, քեզ MMS են ուղարկել, դրա համար այդքան ուշ է հասել։ Պետք էր որ առաջին անգամ սրտի թրթիրով Անիից SMS ստանայի մաֆիոզից։ Լավ է, առաջարկում եմ հենց հիմա դուրս գանք Թովմասյանին գտնենք, որ մեզ օգնի։ Ոչ մի դեպքում։ Այդ հանցագործից երբ ենք լավ բան տեսել, որ հիմա տեսնենք Անիի կյանքն իր համար կարևոր չի։ Իրան ինչ պետք էր ես դպրոցից ինքն արդեն ստացել է։ Ես գնում եմ ոստիկանություն, պապային ասեմ, դուք ոչ միտեղ չշարժվեք, չգնաք, որովհետև դա երեխաների համար շատ վտանգավոր է։ Ռոբ, $1 միլիոն ունեցողի համար մի տեսակ շատ անտրամադիր չես։ Այնքան անտրամադիր եմ, որ գնում եմ երկրից։ Չեմ, մի ասա Ռոբ։ Քեզ ինչ եղավ տորմուզ, մի ժամ առաջ էի ասել, որ գնում եմ։ Ուղղակի որ ես վեշերը դնելու պահին ասեցիր այդ խոսքերը մի ձևի շատ ուզիչ էր։ Ոչինչ, հեսա կգնամ ոսկիների քո փայը կբերեմ կտամ քեզ, կսարքես փող ու հուզված ժամանակ դրանցով աշկերդ կսրբես։ Բա քո փայը։ Իսկ իմ փայը ես կտամ անապահով ընտանիքների, որ իրանց երեխեքը լավ սովորեն, որ ինպես չդառնան։ Հենա քեզ տուր, քեզանից լավ վատ ապրող, հլնա
Միայն որտեղս քնես մի տարուց ավել է։ Տորմուզ ճիշտ է։ Ես մի տարիա քնել եմ կեղտոտ ձիվանին, բայց ավելի երջանիկ է, քան հիմա, երբ որ ոսկիները իմ մոտ է, ինչ ուզեմ կարամ անեմ, ուր ուզեմ կարամ գնամ, բայց աշխարհի ամենադժբախտ մարդն եմ։ Հատ ինձ։ Եթե ես իմանայի սենց է լինելու, 6 տարի առաջ, ոչը կմտնեի այդ տամոժնիկի տուն ու ոչը կթալանեի դրան։ Որա, բայց իսկականից այդ տամոժնիկն ուր է։ Ոնց է այսքան վաղ չեկավ իր ոսկիների հետևից։ Տորմուզ, այդ տամոժնիկի տակ այնքան տակ կա, որ ինքը կյանքում ռիսկ չի անի այս կոմերը երևա։ Ընկեր Թովմասյան, դու ինչ ես անում ստեի ակաղաղ։ Իմիջայլոց ակաղաղը միայնակ չէ։ Ոյ։ Դուք ոնց իմացաք ես որտեղ եմ, Արա։ Սակնուսները խի եմ դրեմ, մեկը ամեն ինչ գիտեք։ Ասեմ ընկեր Թովմասյան։ Ընկեր կգնաս 10 տուներիդ կասես։ Դե ես մի տարի առաջ ձեր ընկերոջ գարաժում եղել էի, ասացի 10-անս իրար հետ գնանք ընկերոջից Թովմասյանի տեղը ճշտենք, այն եկանք տեսանք, իրար հետ եք։ Մանկության ընկեր ենք խոսում, մենակ ինքը մնաց իմ հետ։ Բայց դուք էլ ասեք տենամ խեք եք է։ Ընկեր Թովմասյան, մենք ձեր օգնության կարիք ունենք, անին բաղցրել են։ Ոնց թե գողացել են։ Կատակ է։ Ով է գողացել։ Չէ, շատ լուրջ է։ Այս մարդը։ Վայ կարկուտ։ Պաստորեն բաց են թողել Բերթից կարկուտին։ Ես կգնամ, լրի ոսկիները կտանեմ այդ կարկուտին ու կազատ եմ անին։ Ուրեմն մենք ես բոլորով ձեր հետ ենք գալ, ընկեր Թովմասյան։ Կարկուտը շատ վտանգավոր հանցագործ է, երեխեքի համար, դա շատ վտանգավոր կլինի։ Դե ուրեմն ես ձեր հետ կգամ ընկեր Թովմասյան, Ռոբ։ Սիրամարգ, եթե վտանգավոր է երեխեքի համար, պատկերացնում ես ինչքան վտանգավոր կլինի այն մարդու համար, ում համար վտանգավոր են երեխեքը։ Դու քո սիրուն պոչը վտանգի տակ մի դիր, ես կգնամ։ Տորմուզ, մաշնի բալնիքները դու մաշնում եմ գնում։ Այս լավ չեղա, որ Թովմասյանը չասեց ուրա գնում։ Հայելի, իմանենք գնենք, հաստատ մի բանով օգնես կլնենք։ Մի բանով է որն է, սիրտս կտոր ալնում, որ գիտեմ անի իրանց մոտ է։ Իսկականից որ, մեր նման խիզախ ընկերները Թովմասյանին հիմա հաստատ կօգնեին։ Դե սպանեցիք։ Լավ արեց որ չասես տեղը։ Թե չգնալու էիք Ալեքս տեքստիլ, հավային գնեիք ոտատակ։ Ալեքս տեքստիլ։ Ով տենց բան ասեց։ Դուք նոր ասեցիք տենց բան։ Ես տես բան չասեցի։ Չեք ջոգում բերանից թրցրեց, ոսկիների տեղը ասեց, եկեք գնացինք։ Ուրեմն հենց հիմա գնում ենք Ալեքս, ոսկիները գտնում ենք ու ես զանգում եմ կարկուտին, ասեմ ոսկիները մեր մոտ է։ Գնացինք։ Ճապա տվեք։ Տորմուզս ինչ ավտո է, 06 տուրը։ Ռոպը մոռացել ես, որ այդ ավտոն ծխեցինք, մնաց վրես 06-ս այդ մանալիս դրա տեղը տվի գնացի։ Լավ, սպասի տենեմ ինչ եմ անում։ Սպասի Ռոբ, կարևոր բան կասելու։ Ապեր, չգիտեմ ոնց Բերլինցս մի հատ կարճ բար թրցրի։ Չգիտեմ ոնց երեխեքի իմացա, որ ոսկիները Ալեքսում է։ Ոնց թե, խի Տորմուզ։ Տանջեցի Ռոբ, տանջեցի։ Լավ, բայց իմը տաքսի ոնց եմ գտնելու։ Չի դառնում։ Լսեցիր չէ Տրթակյան, որտեղ են ոսկիները։ Հա շրջան։ Հիմա երևի Լուսինեն վազելով գնաց հոր մոտ ու պատմեց Անիի առևանգման մասին։
Ոյ հիմա շատ կարևոր է, որ մենք դեպքի վայր հասնենք բոլորից շուտ, այդ ընդամենը ոստիկաններից շուտ։ Ինչն եմ պրինցիպ ընկեր Տրտացյան։ Բայց ես բան չասեցի։ Չէ, բայց դու ինձ ես նայեցիր, որ ես ոստիկաններին պրինցիպ եմ ընկեր, բայց ով պրինցիպի անուն տվեց, ես պրինցիպ եմ ընկեր, հա, հայ հաստակլուղ, ես պրինցիպ եմ ընկեր, ինչ պրինցիպի մասին է խոսքը, ես ուղղակի ասում եմ, որ իրանցին շուտ պետք է հասնենք դեպքի վայր, թե չէ ոչ մի պրինցիպ, այ հաստակլուղ, ուղղակի շուտ տեղ հասնենք իրանցից, թե չէ ոչ մի պրինցիպ։ Սպասեք երեխեք։ Ընկեր Մնացականյան, ես դուք խի եկաք մեր հետ։ Հա էլի, որտեղ որպես մեր դասանի գլխավոր ոտնահարվող, ուտեւի տարօրինակ է ձեր այստեղ ներկա գտնվելն ու մեզ օգնելը։ Ճիշտ ասած իրան վերջերս ինձ շատ էր ասում փիսիկս, դրա համար որոշեցի մի խիզախ բան անեմ, որ նշաձողս կենթանական աշխարհում բարձրանա մի քիչ։ Ես ագահ չեմ ասում վագր, բայց գոնե պումա։ Երեխեք լավ, հիմա մտնում ենք ներս, շատ արագ մի վայրկյանում գտնում ենք այդ ոսկիները, տալիս ենք կարկուտա, կայծակա, ինչա դրան ու ազատում անին։ Հեսա մի վայրկյանում կգտնենք, բայց չեն գտնի։ Դրա համար պետք չի շտապել նախորդ եզրակացություններ անել։ Ստեղ են ասել էլի, սկզբից առուն թռի, նորա սովա, ընկերդ ասեմ ով ես դու։ Լավ երեխեք, եկեք խմբերի բաժանվենք, գնանք ման գանք։ Շուտ եմ ասել, ես սվիտերների բաժնում եմ, համի իսկապես թազը սվիտեր կդեմ։ Լավ, ուրեմն Վիկան ու Բգոն գնում են նասկիների բաժին, Դավոն գնաց սվիտերների բաժին, զույգեր դուք գնացեք իրանց հետևից։ Մնացածն էլ Մնացականյանի հետ թող գնան ռուսիկների բաժին, որ անգարտ վախենան ձեռի տակ փոխելու բան լինի։ Բարդ է, դու երբ սենց ակտիվացար։ Դե ես միշտ ոսկիներ մանգալուց ակտիվ եմ։ Ու այդ շատ է եղել հետդ։ Չէ, առաջի դեպքն է։ Լավ, գնացինք, շարժվում ենք։ Մաքս, ինձ թվում է մենք սխալ արեցինք, որ գործանի փոխարեն եկանք խանութ։ Դու դերասան ես, եթե մտներ Թովմասյանի կերպարի մեջ, ինչ կանեիր, կգներ գործարան, որտեղ կան մութ անկյուններ եւ կարող էր թաքցնել այդ ոսկիները, թե կգայր ես լուսավոր խանութ, որտեղ ամեն երկրորդը կարող է մտնել եւ վերցնել։ Խանութում կպահեի։ Դրա համար մինչև օրս թատրոնում խաղացած քո ամենալուրջ դերը եղել է ծառը։ Չեմ հասկանում ով նման հիմար բան կաներ։ Պարույրը։ Այսինքն պարույրը կաներ։ Չէ, հինա պարույրն է։ Պարույր։ Հա, այս մեզ հետևում ես։ Դո չէ քո ցավտանեմ, ուղղակի եկել եմ իմ համար մի թույն շորնեմ։ Պարույր, արդեն 5 տարի է դու նույն հագուստով ես։ Ճիշտն ասա, այս զոլավոր սուտասան։ Պրինցիպի ձեզանից վախենալու բան չունեմ, դրա համար ճիշտը կասեմ։ Քանի որ Մաքսը ոսկիները միշտ էշեշ գտել է, ասեցի կարող է այս անգամ էլ գտնի ու դրա համար նստեցի այս էշի պոչին։
Ճիշտ ես ասում, այս անգամ Մաքսը իրոք ավանակություն է արել, քանի որ բացի Դալ մամոլի Ալեքսիս կա նաև Ալեքսի գործարանը, որտեղ ավելի հավանական է, որ կլինեն ոսկիները։ Գործանել կա։ Հավանական։ Явնի ինձ է արա։ Явնի գործանում է։ Թու։ Ուրեմն ես ձեզ հետևեմ, թաքուն տաքսով գամ, վերջում թռնեմ, շոֆերի կեղտոտ խոսքերի տակ մնամ, գամ ոսկիները գտնելու ժամանակ ձեզանից վերցնեմ, թռնեմ ու պարզվի սխալ ենք եկել։ Լավ էլի Մաքս, միշտ կեղտոտ գյադա դու դուրս եկար, միշտ մարդկանց քաշում ես։ Պետք էր, որ ես նեղ պահին ես լենղուշը թռներ դեմքիս։ Անցեք։ Էս եկաք, հա? Լրի ոնց որ սիրային կինո լինի երջանիկ ավարտով։ Կինոյի վերջում տեղ են գալիս, հա? Սիրած աղջկան փրկում է։ Մալադեց էլի, մալադեց։ Դե տուր, ոսկիները տուր։ Բայց մենք ոչ մի ոսկի էլ չենք գտել։ Չես կինոն ոնց որ արդեն տրագեդիայի ժանրից է։ Զենքերը պահեք։ Թե չէ ձեր շեֆին դժոխք եմ ուղարկելու։ Երեխեք մի հատ դուրս եկեք, սա ձեր տեղը չի, շատ վտանգավոր է։ Աղջիկ ջան չվախենաս, ամեն ինչ վերջացած է։ Կանի անգամ ասեմ, որ սխարնում ես մեր գործերի մեջ։ Երեխեք, մի հատ դուրս եկեք, ստեղ ձեր տեղը չի, ստեղ շատ վտանգավոր է։ Հիմա սրանով զբաղվում են պրոֆեսիոնալները։ Տրթայցյան պրոֆեսիոնալները ոնց որ սխալ մարդու են ծեծում։ Էս լուրջ գործ է։ Դուք կրացեք այգիներում բաչվող զույգերի բռնեք ու հորտորեք։ Այս գործը մեր գործն է։ Այս գործով պետք է զբաղվեն պրոֆեսիոնալները, որ հանգարտ թարս բան չկնա։ Բարել մեկ թարգեք։ Ամեն ինչ քո պատճառով եղավ։ Մենք արդեն վաղուց անիին ազատած կլինեինք։ Սիրում ես քիթդ խոթես ամեն ինչի մեջ ու հարամ անես։ Մի րոպե։ Մենք Ռոբին գաղտնա լսել ենք։ Դրա համար գիտենք որտեղ է գալու։ Դուք որտեղից տեղն իմացաք։ Մենք էլ ձեզ ենք գաղտնա լսել։ Գաղտնի գործակալությանը գաղտնա լսում եք։ Հա, հիմա դրանից էլ հեշտ բան։ Նվյատարակ ձեններդ կտրեք։ Ես մտածում էի, որ Ռոբը ոսկիներով կգաստեղ ու անիին կփրկի, բայց բանից պարզվում է, Լուսինե ջան, քո ընկերը ավելի շատ սիրում է ոսկիները, քան քեզ։ Հակառակ դեպքում, բա ուր է Ռոբը, ուր է։ Ստեղ եմ կարկուտ։ Ես եկար, հա։ Որդ ես պա այդ ոսկիները, Ռոբ։ Ոսկիները։ Սենց չեղավ, էսի արդեն մենք մեզ ենք խապում։ Կես ժամ էջ կան նասկի մայկական նայեցինք, ոսկիները ստեղ չեն։ Ինձ ու քեզ լսեցի։ Հա, բայց դու ինձ չես լսել։ Բայց քո հետով է Մաքս, ես իմ ներքին ձայնի հետ եմ, ինձ ու քեզ լսեցի, պրս։ Ոնց որ շոփինգ սիրող աղջիկ լինենք զեղչերի ժամանակ։ Այսքան մանեկանք, ոչ մի բան չգտանք։ Բայց որ լավ մանկանք, կգտնենք։ Էլուր մանկանք, սաղ տեղերը մանեկանք։ Ուզում ես մի հատ կասերին հարցնենք, բարև ձեզ, կարող է ձեզ մոտ ոսկիներ են թողել։ Հարցնենք, արի հարցնենք։ Բարև ձեզ, կարող է Ռոբերտ անունով մեծ շռամով մարդ ձեզ մոտ սումկա է թողել։ Եթե թողել է, հետի մերն է, տվեք տանենք։ Ոնց թե։ Ոսկիներն է։ Պետք էր, որ իմ Շերլոք Հոլմսյան նյութին չհավատայիք, տեսակ, որ գտա։ Գտա։ Явնի ես գտա։ Явնի ես ասացի, թե սումկա կա ու Явնի տվեց։ Բայց որ ես չբերեի ստեղ, դու չէիր գտնի։ Լավ, հիմա եսի պետք է հավասար բաժանենք 3-ից մեջ։ 50-50-50։ Բայց հետո կբաժանենք հիմա այս տեղը մելում կամ։ Բայց 350 չի լինում, 250 է լինում։ Ահա, ուրեմն քեզ փայ չհասավ։ Տեսա քո խելացին էլ որտեղ քեզ խանգարեց։ Явնի 50%-ից զրկվար։
Այս ոսկիները բաժանելու համար չեն։ Այս ոսկիները պիտի տանք, որ Անին վերցնենք, ու ես Անի հետ երջանիկ ապրեմ։ Ինչ անի, явնի Անին ու Դավոն իրար հետ են, явնի իրար սիրում են։ Արես ոսկիները կիսենք, քո փայը վեկար գնամ այդ յախտար, վրեն հանգիստ նստի ու զռա Անի պահով։ Վերջ, ես հիմա մտնում եմ Jet Li կերպարի մեջ ու քեզ քծեցեմ։ Հա, Es ոնց ցաված, es ոնց խփիր Մաքս, es ոնց խփիր, վայ։ Ստենասը, այքս դավեր, ոսկուս քարե։ Չէ, Սարամիկը 4 աշկ ունի, ամնիշ տենում ախ։ Դասա Ռոբ, որդ ես պա այդ ոսկիները։ Ոսկիները ստե չեն։ Բա որդ են։ Մինչև Անին չազատես, ես քեզ ոսկիների տեղը չեմ ասի։ Բա որ ազատեմ ու չասես, Ռոբ։ Կարկուտ այդ ոսկիները իմ համար ոչ մի բան են։ Ես այդ ոսկիների պատճառով մենակ պրոբլեմների մեջ եմ ընկել։ Խաբել եմ լիքը լավ մարդկանց։ Խաբել եմ իմ սիրած աղջկան ու դրա պատճառով կորցրել եմ իրան։ Դու ջոգող տղա ես, եթե այդ ոսկիները իմ համար կարևորը լինեին, ես հիմա Խախանդ օվկիանոսի ափին մի տեղ նստած կլինեի այդ ոսկիներով, բայց իմ համար հիմա ամենակարևորը Անին փրկելն է։ Ես քեզ ոսկիների տեղը կասեմ, գնա վեկալ ու իմ փայնը կարաս պահես քեզ, որովհետև այդ ոսկիները ինձ պետք չի։ Ես իմ ոսկին արդեն գտել եմ։ Շեֆ, մեկը զանգել է Անի հեռախոսին, ասում է ոսկիները իր մոտ է։ Ալո։ Ով։ Հա, ուրախ եմ, որ իմ այդ մեծ դերասան ա խոսում։ Ուր այդ ոսկիները։ Լավ։ Աչքից մենք պրծում չունենք այդ դպրոցից։ Մենք գնացինք, բայց դուք մի քիչ լրվում եք։ Ես էլ ձեզ սիրուն զբաղմունք։ Երեխեք մոտիկ չգան ես է կտրակի, լուս դուսնար երեխեքին ես Անին կպրգեմ։ Իրոպ ես գուշ, բանց գուշ, բազի Անին։ Մաշա։ Ես հասկացա, որ մարդուն չես կարա ստիպես, որ քեզ սիրի։ Դրա համար փորձեցի ուղղեմ իմ սխալները։ Կներեք ինձ։ Մեռանք ասելով ստե վտանգավոր է, երեխեքի տեղ չի։ Էլի եկե փրկում մրգում ես աղջի։ Ան, ես քեզ սիրում եմ։ Ու խոստանում եմ, որ կյանքում մենակ չեմ թողելու քեզ։ Դավո, ես էլ քեզ եմ սիրում։ Էլ ոչ մեկ մեզ չի կարողանա բաժանել։ Ռոբ, ես քեզ լիքը բան ունեմ ասելու, բայց ավելի լավ է սենց։ Դե լավ, հերիքա, ժամանակ չունենք, հելանք, կարկուտը գնաց ոսկիների հետևից, գնանք հասնենք հանկարծ երեխեքին մի բան չանենք։ Ես չեմ ջոգում դուխի ոգևորվար, բայց ճիշտ ես ասում, գնացինք։ Տպավորիչ է, բայց պրոֆեսիոնալ չէր։ Չեք թողում էլի պրոֆեսորները աշխատեն։ Չեք թողում էլի պրոֆեսիոնալները աշխատեն։ Դու էի զանգողը։ Էսա ոսկիները։ Էսա։ Այ դու ապրես, այդ քանի միջից ամենակարգին տղեն դու ես, դու քո խոսքի տերն է վար։ Կարգին տղա եմ, բանին ուրա։ Հա, մոռացա ասեմ, կրակի վրա ժարի տալում, հիմի որ գնաս կհասցնես վրցնես, որ տագը չկպի։ Ոնց թե, բայց դուք խոստացաք, որ Անին բաց կթողնեք։
Այդ դրա համար եմ ասում, էլի, որ ամենակարգին տղեն դու ես։ Ես իմ խոսքի տերը չեղամ։ Մաքսը։ Չմոտենաք, հեռու։ Թե չէ սրա այս խուճուճները կցվրեմ դպրոցի պատերով։ Զգուշ, հանկարծ դպրոցի պատերը չկեղտուտեք։ Չնայած երեխան էլ մեղք է։ Ոչ ոքի չենք մոտենա։ Մենակ երեխուն բան մի արա։ Ինքը քեզնից չի վախենում, որ ասма չմոտենաք։ Հա, Կարկոտ, դու մեզի նկատի ունես, չէ՞։ Ավելի շուտ գախտի գործակալները քեզ չմոտենան, թե ընդամենը ոստիկանը չմոտենա։ Ձեններդ կտրեք, արա դուք եք երկուսը։ Թող ինձ վագրիկս, ժամանակն է բոլորը տեսնեն ով է թաքնվում այս բեղերի հետևում։ Խնդրում եմ, հանցագործ, բաց թողեք երեխային եւ ինձ վերցրեք փոխարենը։ Հեռու գնա, այդ դոձիկ։ Դոձիկների տեղերը փոխվելիս գումարը չի փոխում։ Համեմենում այս $1 միլիոն, այս։ Բռնեք իմ պարանոցից։ Հեռու գնա, ինչ ես ուզում այ բեղը, կկրակեմ։ Կարկուտին մենք պետք է ձերբակալենք։ Ոսկե դպրոց օպերացիա սկսել ենք, մենք էլ կլատենք։ Բայց այդ օպերացիան նենց արեք, որ հիվանդը չփախնի։ Լավ, ես ձերքերը կպահեմ, դու ձենը շղթաները հագցրու։ Օրոյս ինչ կլասիկ կինոյի վերջեր արա։ Հանցագործը բռնվավ, սիրահար սրտերը հասան իրար, ոսկիներն էլ մնաց պետությանը։ Ջան! Սաղը ձեզնից գոհեք Յանի հանցագործ եք բռնել, բա ոսկիները ուրա։ Ճիշտ ասում, ուրա ոսկիները։ Սիրակ։ Ես ինչ ես անում, Սիրակ։ Ոսկիներս եմ տանում։ Ոնց թե ոսկիներդ։ Բա որ 6 տարի առաջ իմ տնից թալանում էր ոսկիները, չէր մտածում, որ մի օր կգամ սրանց հետևից։ Ոնց, փաստորեն դու այդ կաշառակեր տամոժնիկն ես։ Հա բա, չճանաչեցիր, իսկ սենց։ Չէ, էլի չճանաչեցի։ Նենց է, որ ես քո դեմքը չգիտեի, նես չի, որ այդ բեղերով էդ պետք է չճանաչեի։ Ոնց թե, փաստորեն անիմաստ եմ այսքան ժամանակ կպցրել բեղերը։ Դա կարևոր չի, կարևորը ոսկիներն ա ու դրանք ստեղ են, ստեղ։ Փիսիկս ես առանց ինձ ես գնում։ Դու լավն ես Սելա, բայց ոչ այնքան լավը, ինչքան կնիկս ու սիրածներս, նենց որ fuck you։ Արա չի դառնում, էլի չի դառնում։ Չնայած ոչ չի դառնում, արդեն դառել է։ Մաքս, նոր քեզ լուրերով էին ցույց տալիս դպրոցում կատարված դեպքերի պահով։ Հիմա որ ականջներդ իրար ձգեմ, լավ չեմ անի։ Բայց տատի, ես մեղավոր չեմ։ Այդ ոսկիները պիտի տայինք, որ անիին անզատեինք։ Ես դա չեմ ասում։ Քեզ չէի ասել, որ տնից դուրս գալուց տակ հագնվես։ Էս ինչ ես ակի։ Տատի, դու կարճել ես շորերից ես, իսկ աչքներիս դեմս սիրակը կարճեց ուղաթիրից ու ոսկիները տարավ։ Դրանով տանելով նաև անին հասնելու իմ երազանքը։ Ես էդ չեմ ասում, կասեմ ավելին։ Մինչև էդ ես էդ ոսկիները մեր տանն եմ տեսել։ Ու պարզ երևում էր, որ դրանք իսկական են։ Ես էլ ֆայմով եմ ու մի քիչ վերցրել եմ։ Պետք էր, որ չնայած ինչի պետք չէ, լավ էլ պետք էր։ Ռոբերտ,
քանի որ արդեն ժամը 12-ին 5 պակաս, իսկ ամանորը բվայութ հրաշքներ։ Ես որպես տնորեն этого դպրոցը ուզում եմ ասեմ, որ դու կարող ես մնալ մեր դպրոցում եւ շարունակել работать как учитель։ Սիլվա, բայց եկեք մի պահ ստապ դատենք եւ ճիշտը փորձենք հասկանալ Անդրանիկովնա։ Ես չունեմ բավական գիտելիքներ ուսուցչին Հարին։ Во-первых, Հարին չէ, այլ Հարիմ Մեյո։ Եվ երկրորդ, դու հիանալի գիտելիքներ ունես для ուսուցիչը рабочего ուսուցումը։ Թոմասյանը լինելի է մեր աշխատանքի ուսուցման դասատու, ասեք չկասեց գույ։ Բայց Կարախանյանը դեմ չի լինի։ Կարախանյանը առաջ միգուցե դեմ լիներ, բայց ոչ հիմա։ Հիմա, երբ գտել է իր կյանքի միակ սիրուն։ Բայց սիրունա որ Սիրուն միրուն հասկացություն չկա։ Կարևորը մարդու արտաքին գեղեցկությունն է։ Ապա չի մեկուշացել։ Դե մինչև Անդոյիս օգնեցի, որ իր մեքենայի ցապկայի պաչևնիկները սարքի, հետո նենց մի երկու բիզնես մտածեցինք, իր կրծած գլխիկներով գրիչների բիզնեսը խաչասերեցիմ Faber-Flame-ի բիզնեսի հետ, ու ստացել շատ կրեատիվ բան, մտածեցինք ու շացանք։ Չէ դուք լրիվ կատեգորիա եք, ոնց դուք գտաք իրար։ Մաշս, դու ինչ մտածեցիր մեր շփվելու պահով։ Բրո ինձ ժամանակ է պետք, որ մտածեմ։ Okay, ինչքան։ Դե մի 100 տարի։ Լավն էր Մաշս, բայց լավ էլի Մաշս։ 50-ով բարիշ են գելի։ Զորաձած, բդու ինչ ես ես տրտում։ Են էլ սենց ազի զորով է, որ տելևիզորը գմփում է թազա հաղորդումներով։ Դրած նկարած հաղորդումների վրից մի հատ էլ մենք պետք է թազա նկարենք, որ մի բան լինի։ Ես դրա համար չեմ տխրում, ուրիշ բանի համար եմ տխրում։ Խորքորի գանց։ Երեք Ռաֆոյի զանգեցի, ես մեռեմ ես դրա ջանին։ Ասյարի մեր դպրոց, նոր տարվա գիշերա, ասեց զբաղված եմ։ Վայ, ժորաձա, բայց ոնց է, որ միշտ Ռաֆուն քո համար ժամանակ չունի, միշտ զբաղված է, կարող ես իրար չեք է ճանաչում։ Ով ասեց տես բան։ Ռաֆս։ Սիրում են ձեր ստենդափները։ Մաքս, սիրո հարցում բախտդ չբերեց, կենտրոնացիր կարիերայիդ վրա, սա քեզ համար մեծ շանս է։ Գնա Ռաֆայելին խնդրի, որ ընդունվես թատրոն աշխատանքի։ Լավ բանիս ասում։ Մայստրո Ռաֆայել, ձեր հետ մի հատ բան խոսեմ էլի։ Ռաֆս, ճանաչում եմ։ Պարոն Երանոսյան, ես ձեզ որպես դերասան շատ եմ սիրում, այն որ դինոզավր եք խաղում, շատ լավ եք խաղում։ Ես եւս դերասան եմ, ու ասեմ, որ սոված դերասան չեմ, որովհետեւ տատիկս լավ չերկարացնեմ։ Կլինի ձեր թատրոնում ես էլ խաղամ։ Դե մեր թատրոնում դերասանի տեղ չկա։ Հա, բայց ես կարամ ուրիշ գործից էլ սկսեմ, օրինակ կարամ տրնապահ աշխատեմ։ Էդ մի հատ պետք է Անդոյի հետ խոսամ, տեսնեմ ինքը կուզի օրը մեջ իրան փոխարինող նոր։ Խոսեք էլի։ Եղա, միտեղ։ Արի գնանք ուրախացի, արի։ Ռաֆու ջան, քեզ շատ ենք սիրում։ Իրոք բոլորը շատ ենք սիրում։ Դրա համար մի հատ նկար է էլի ուզվում։ Այս հեռախոսը մի հատ վեկալ սաղից նկար էլի։ Քեզ սպասում են վեճեր ու գորոց։ Միայն դու շատ քիչ ես, թե չունես բանկավարժական փոս։ Զուրը մի կերադատակը, քանդվում է հատակը։ Երեխեք շուտ մոտենու
Գնում ենք սեղանին 12-ն է։ Չի